Եթերում հեռանկարն է։ Հասարակական բուրըն արձագանքով է ուղեկցվում Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների նախնական որոշումը։ Ինչ է նշանակում այդ որոշման քարտեզային նկարագրությունը։ Այս և այլ հարցեր կնարկեն քարտեզագետ Ռուբեն Գալչյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Գալչյան, մեր հրավերը դարձյալ ընդունելու։ Համբերեն, պարոն։ Ինչպես գիտեք, քարտեզ հրապարակվեց, որը հիմա մենք տեսնում ենք նաև մեր էկրանին։ Այդ քարտեզը փորձենք մասնագիտորեն բացատրել, թե ինչ է նշանակում, խնդրեմ։ Քարտեզը շատ հեստ է դյուրինը բացատրել, այդ դեղինը և մանուշակագույնը, այն քարտը սահմանն է, որ Սովետական Միության գեներալ շտաբը գծել է մեր համար և Ադրբեջանի միջև, Հայաստանի միջև քարտեզը։ Տեսնում եք պարզ գնում և մի երկու տեղ ներքևում հարավում, սենց սեպաձև խրված է դեպի հարավ։ Ինչու՞, չգիտես, որտեղ այդ տարածքներին ոչ ադրբեջանական գյուղ կա, ոչ մի տարածք կա, ոչ չկա։ Միայն բանը, որ կա, հայկական ճանապարհ կա, մայրուղին կա, որ այդ Ադրբեջանի տրված այդ տարածքը կտրում է այդ ճանապարհը։ Այսինքն հայկական մայրուղին 4 անգամ պետք է Ադրբեջանի տարածք մտնի, նորից վերադառնա Հայաստան, որ անցնի գնա մինչև Իջևանից դեպի նոյեմբերյան, մինչև Կիրանտման, այսպես ասած, Այրում Վաղանիս հասնելը։ Դա կարևոր խնդիրներից է, որ եթե մենք ընդունում ենք, որ 1991 թվականի սահմանով պետք է շարժվենք, պետք է նախապես մտածենք այս ճանապարհն ինչ է լինելու, մեր ժողովուրդը ինչպես պետք է հասնի Կիրանցից դեպի Ոսկեպար, քանի որ այդ ճանապարհը հատվում է Ադրբեջանի կողմից, ինչպես տեսնում եք, այդ երանգին սուր ծայրը, սպիտակը, որ հայկական ճանապարհն է, մտել է ադրբեջանական տարածքի դուրս եկել, հետո կնկիր անգամ մտել է դուրս եկել։ Հետո դրա շարունակությունն էլ կա, այստեղ եթե այս խնդիրը եղավ, իսկ աջ կողմի այդ երանգյունին, որ դեպի վերև է զգացված, այդ տարածքը ամբողջովին Ադրբեջանը գրավել է։ Համար երկու քարտեզ եթե ցույց տաք, նրա մեջ մի քիչ ավելի սահմանը ավելի պարզ ցույց կտրվի, համար երկուսը խնդրեմ, այստեղ տեսեք, կարմիրով սահմանն է, իսկ կապույտով հայկական մայրուղին է։ Հետո ձախ կողմում սրա վրա անկլավն էլ գոյություն ունի։ Այդ էլ շատ կարևոր է, հետո դրա մասին էլ կխոսենք։ Տեսեք, այս աջ ձախ կողմի այս քարտեզը, այսպես էլ Խորհրդարանի Միության 91 թվականին, բայց երբ որ սկսեց պատերազմը, սահմանը տեսնում եք կարմին, իսկ կապույտը հայկական սահմանը, ճանապարհը մայրուղին, շատ մոտ է սահմանին, որոշտեղ էլ կպած է սահմանին է։ Հաջորդ քարտեզի վրա, համար 3 քարտեզի վրա, ես ցույց կտամ, թե ինչ է կատարվել 92 թվականից հետո։ 2 և 1, այդ երկու թվերի միջև եղած այդ կանաչ ճանապարհը, այդ կանաչ մասը, մերոնք վերցրել են իրանց վերահսկողության տակ, որպեսզի Ադրբեջանի կողմից կրակող չլինի մեր մայրուղի վրա և բեռնատարների վրա, որ մեր մայրուղով անցնում են, քանի որ նրանք կրակում էին, գյուղացիները նույնիսկ քարով էին հարվածում մեր ավտոների, այնքան մոտ էր որոշ տեղերը։ Ուրեմն սա անվտանգությունը ապահովելու համար այդ կտորը վերցրեցին։ Հետո ցածում, ինչպես ես ցույց էի տվել մյուս քարտեզի մեջ, քանի տեղ այդ մայրուղին մտնում է Ադրբեջանի տարածք, այդ երանգյունին մեկի ցածը, որ դրված էր, մեկը ասկի վերին ներքին ասկի պարագյուղն է, այդ կանաչ շրջանը, այն շրջանն է, որ մենք վերցրեն իրենց վերահսկողության տակ, որպեսզի այդ ճանապարհը վտանգավոր չլինի։ Իսկ դեղինով նշվածը Ադրբեջանն է Հայաստանից վերցրել, գրավել այդ ընթացքում 97 թվականից, ամբողջ Բերքաբերի ջրամբարից դեպի հյուսիս գտնվող հսկայական տարածք է դա։ Երբ որ խոսում ենք փոխանակելու, Ադրբեջանն ասում է, այս կանաչով ներկվածները ես հետ եմ ուզում, ինձ պիտի տաք։ Չի ասում ես դեղինով և ինքը պիտի վերադարձնի մեզ, եթե ոչ։ Այստեղ հստակությունը մենք պետք է իմանանք, որ եթե տալիս ենք, նա էլ մենք հետ վերցնենք։ Իսկ մինչև այդ գյուղացիներին տարբերակ է պետք ճանապարհի համար։ Կիրանցից ինչպես կարող են Ոսկեպար հասնել ներկա ճանապարհով, եթե Ադրբեջանին տրվի այդ կանաչ տարածքը։ Փայլում կանաչ ընդ Ադրբեջանի տարածք պետք է մտնեն Տուսկան, ինչպես որ Գորիսում դեպի Կապան գնացողը Էյվազդիի մոտ մտնում էր Ադրբեջան դուրս էր գալիս, փակեցին, և մերոնք պարտադրված տարբերակ են կառուցել ճանապարհի, որ նույնը չի, ինչ որ անցյալներ, բայց դե աստիճանաբար կշտկվի, մեծ կարևոր ճանապարհ կդառնա դա։ Բայց խնդիրը տեղը։ Պաշտոնական հայտարարության մեջ ճանապարհների հետ կապված որոշակի տեղեկատվություն կար, ինչի մասին է։ Ճանապարհի մերթե հենց այդ է վաստուն։ Հայկական որևէ գյուղ չի զրկվի ճանապարհից։ Ճանապարհի խնդիր չի ունենա Ոսկեպարը։
նման խնդիր առաջանալու պոտենցիալ ունեցող հատվածները չեն սահմանազատվում։ Էդը։ Հիմա այդպես է։ Այսինքն չեն զատվում, այսօր մերոնց հսկողության տակ է այդ ճանապարհը։ Բայց եթե Ադրբեջանին տանք, ինչպես է այդ մասը ինչ են կանելու։ Այստեղ նշված է, որ չեն սահմանազատվելու։ Այսինքն մերոնց վերահսկողության տակ պետք է մնան, ըստ ինձ պետք է ճանապարհը մնա այնքան ժամանակ մեր հսկողության տակ, մինչև մենք տարբերակ կկառուցենք այդ ճանապարհի համար։ Իսկ ամենակարևոր խնդիրը այստեղում ես ձեզ հայտարարությունը, որ եղավ անցյալ շաբաթ, դա խոսում է, որ սահմանազատման գործընթացը հիմնվելու է 1991-ի Ալմատայի հռչակագրի վրա, ինչը արձանագրվում է որպես սահմանադրական գործընթացի հիմնարար սկզբունք։ Այս սկզբունքը պետք է արձանագրվի նաև սահմանազատման գործընթացի կանոնագրի մեջ, որն առաջիկա ամիսներին կհամաձայնվեցի կողմերի միջև և կանցնի անհրաժեշտ ներպետական համաձայնումների ներառյալ խորհրդարանում հաստատման գործընթաց։ Այստեղ, եթե կարծում ես նույն ձևով, ասում ես, որ ամբողջ մեր սահմանը, ըստ 1991-ի Ալմատայի հռչակագրի, պետք է սահմանագծվի և սահմանազատվի։ Բայց ոչ մի խոսք չկա այն տարածքներին, ոչ որ Ադրբեջանը մեզնից գրավել։ Եթե 1991-ի Ալիևը որոշեց, որ Տավուշում պետք է 1991-ի քարտեզով առաջարկի, մինչև այդ անհրաժեշտ 1991-ը չէր ճանաչում, ասում էր, որ նա մենք չենք ճանաչում այդ սահմանը։ Իսկ այստեղ, որ իր համար դավլի ձեռնտու է, որ դա ճանաչի, քանի որ այդ կանաչ նեղ շերտը, որ Հայաստանի վերահսկողության տակ է, այնտեղ պաշտպանական գիծ ունենք մենք։ Այդ պաշտպանական գիծը վերացնելու, դրան չեզոքացնելու համար ուզում է առաջ գալ և այդ սահմանը վերել նախկին սահմանին։ Իսկ չի խոսում այն մասին, որ ինքը 240 կիլոմետրից ավել տարածք Սյունիքում Հայաստանից է գրավել։ Դրա մասին ոչ մի խոսք չկա։ Ընդհակառակը, քանի անգամ հայտարարել է, որ այդ տարածքները, որ մենք գրավել ենք, կմնա մեր վերահսկողության ներքո։ Համար 4 քարտեզ եթե ցույց տաք, դա կտեսնեք, որ Սյունիքի, Վայոց ձորի այդ շրջանում այս սահմանի Հայաստանի սահման բանա Սյունիքն է, Վայոց ձորն է, մյուսն է Լեռնային Ղարաբաղն է, Հայաստանի սահմանի գծի վրա տեսնում եք վարդագույն և մանուշակագույն հատվածներ։ Դրանք այն բոլորն են, որ ըստ 1991-ի Ալմատայի հռչակագրի, Հայաստանի հռչակագրի, Հայաստանի տարածքում են, բայց այսօր Ադրբեջանն է գրավել դրանք։ Մենք մի քանի անգամ Ադրբեջանից լսել ենք, որ կարող են տարբեր տեղերում տարբեր քարտեզներ օգտագործվել։ Տարբեր ինչու՞ պիտի տարբեր տեղերում։ Տարբեր տեղերում նա կլինի, որ Սյունիքում իրենց Տավուշում կուզեն պարտադրել 91-ինը, հետև որ գալիս է Սյունիքին, կասի 91-ին չենք ընդունում, մեկ ուզած, մեր ուզած քարտեզն ենք տալիս ձեզ։ Ինչ արել են Սև լճի շրջանում, Սև լճի շրջանը սովետական քարտեզը իրենք փոխել են, կեղծել են և ասում են, սա է մեր քարտեզը։ Իրենց ստեղծածն է, դա իրենց ստեղծած ներքին քարտեզն է, որ կեղծելով Սյունիքին դա ներկայացնում են։ Հիմա ինչպես տեսանք այդ հաստատխտում գրված էր, որ պետք է անցնի ներպետական բոլոր ընթացակարգերը, ինչը նշանակում է… Այո, նաև խորհրդարանով։ Հիմա տեսեք, ես մեկ քանի անգամ ես քանի օրվա ընթացքում դրա մասին խոսել եմ, ես դրա տարբերակը տեսել եմ Պարսկաստանում։ Երկրորդ համաշխարհային պատերազմին 41 թվականից հետո, երբ որ Ռիբենտրոպ Մոլոտովը հաշտաշնությունը խախտվեց և նացիս գերմանացին հարձակվեց սովետական միության վրա, սովետական միությունը և Անգլիան որոշեցին Պարսկաստանը իրանց հսկողության տակ վերցրել, զորք ուղարկեցին, հյուսիսից սովետական միության զորքերն էին, հարավից անգլիական, հետո ամերիկյանը։ Եվ պայմանն այն է, որ նպատակն այն է, որ չթողնեն, որ նյանցիստական ուժերը մյուս երրորդ ֆրոնտը բացեն հարավից դեպի խորհրդային միություն։ Պայմանն այն էր, որ 6 ամիս պատերազմը ավարտելուց հետո երկու կողմեր, բոլոր արտաքին ուժերը պետք է դուրս թողեն Պարսկաստանը, թողնեն դուրս գան։ Անգլիացիները դուրս եկան, ամերիկացիները դուրս եկան, խորհրդային միությունը դուրս չեկավ։ Մեկ տարի անընդհատ աշխատում էին համոզել, որ պետք է ես ձեր պայմանագրի դուրս գան, դեռ չէին գալիս։ Պարսկաստանի վարչապետը գնաց, վերկաց գնաց Մորան Ռուսաստան, Ղավան Սալթյանին ու մեկը, և ընդեղում բանակցերով Մոլոտովի հետ, ասաց, հայտարարեց, որ Պարսկաստանի հյուսիսում գիտեք, որ նավթի և գազի պաշարներ են կտրում և հավանաբար մեծ պաշարներ կլինին ընդեղումը։
բայց եթե դուք մեր երկրից չթողնեք հեռանաք, այդ պաշարները ձեզ ոչ մի կապ չի ունենա։ Եթե ժամանակին հեռանաք, մենք ես խոսք եմ տալի, ես կարաչարկեմ, քանի որ մեծ ամասնության ղեկավարը ես եմ խորհրդարանում, ես կարաչարկեմ, որ այդ նավթի գազի պաշարները ձեր ռուսասովետական միության հսկողության տակ լինեն, ինչպես հարավինը Անգլիայի հսկողության տակ էր։ Այդ ձևով համոզեց խորհրդային միության իրեն զորքերը դուրս քաշելով։ Խորհրդային միությունը զորքերը դուրս քաշեց, Ղավանգ Սալթանյանը գնաց իր կուսակցականներին, կուսակիցներին հայտնեց, որ ես առաջարկեմ անելու, ինչը խոստացել եմ, բայց բոլորդ մերժեք։ Առաջարկն արվեց նա խորհրդարանում, որ մենք խոստացել ենք, որ խորհրդային միությունը զորքերը հանելուց հետո Պարսկաստանի հյուսիսային նավթի և գազի պաշարները նրանց վրա հսկողության գտնուեց, խորհրդարանը մերժեց։ Հիմա այս դեպքում նույն խորհրդարանի վավերացումը կա այստեղ։ Եթե նույնիսկ արդյունահարձակման սահմանազատման սահմանագծման հանձնախումբը որոշի վավերացնի, որ 1991-ի սահմաններով մենք դուրս ենք գալի մեր գրաված բարձունքներից, ինչ կլինի, կգնա խորհրդարան և խորհրդարանը կարող է մերժել։ Բնականաբար հանձնաժողովը որոշում կայացնողը չէ, հանձնաժողովը համաձայնություն է ձեռք բերել նախնական, որը պետք է ներպետական ամբողջ ընթացակարգով անցնել։ Բայց այդ դեպքում ինչ է հիմա տեղի ունենում ոսկեպարում։ Ոսկեպարում այն, որ տեղի ունենում է, ժողովուրդը պետք է իմանա, ուզում է իմանալ, որ իր ճանապարհը ինչպես է տարբերակը լինելու, ինչպես են հասնելու իրենց գյուղը և իրենց գյուղից դեպի Իջևան և մյուս ճանապարհ դեպի Թբիլիսի նոյեմբերյան։ Դա կարևոր է դրանց համար, քանի որ նրանք կյանք այդպես դրանք ապունի։ Իսկ եթե համար երկու քարտեզ վերադառնանք նայենք այդտեղ, միակտը խնդիր սա անկլավների խնդիրն է առաջանում։ Եթե անկլավները, որ ձախ կողմում եթե տեսնեք, ասկիպարա անկլավն է, այդ անկլավը եթե Ադրբեջանին վերադարձվի, Ադրբեջանն էլ ես մյուս կողմից ես կարմիր գծով, տեսեք, ոսպեկպարը մնում է երկու կարմեր գծերի միջև։ Արևմուտք Ադրբեջանը, Ադրբեջանը անկլավ է, արևելք Ադրբեջանն է։ Այդ գյուղացին ինչպես պիտի ապրի այդտեղ։ Ամենակարևորն է, Ադրբեջանը անկապան, երբ որ անկլավը տաս իրեն, իրենից իրավունք պահանջելու է միջանցք իր երկրից դեպի անկլավը, քանի որ սովորական ադրբեջանցին իրավունք չունի Հայաստանի վրայով անցնելու, ինչպես ոչ որ հայաստանցին իրավունք չունի Ադրբեջանի հող մտնելու։ Ուրեմն նրանք պահանջելու են միջանցք, այդ միջանցքը կանցնի ոսկեպարի վրայով։ Միջանցքի լայնությունը քանի կիլոմետր էր հաշվում, երբ որ Լաչինն ինքը ասում 5 կիլոմետր լայնություն։ 5 կիլոմետր լայնությունը ամբողջ ոսկեպարն է։ Ոսկեպար այսինքն չենք ունենա այլևս։ Նման տարածքներ կտրվի նաև Տիգրանաշենում, նույնը նաև Բարխուդարյուն, որ քիչ ֆիս դրանից առաջ է, բայց Բարխուդարյունը ընդունելի է, քանի որ սահմանի շատ կարճ հեռավորություն է, ամենայն դեպս դեպի Ղազախ գնացող մայրուղին է այդտեղից անցնում, դա խնդիր չի առաջացնի, բայց այս մյուս երկուսը շատ մեծ խնդիրներ կառաջացնեն։ Հետևաբար անկլավների խնդիրը, որ ինքնըստինքյան ապօրինի է անկլավ ունենալը, քանի որ ոչ մի փաստաթուղթ, ոչ մի որոշում երկրների միջև եղած որոշում կամ դարյականի համար ուրեմն կենտրոնական վարչության ղեկավարությունը որոշում չի տվելու պետք է համասերը հանձնել Ադրբեջանին, հայկական հողազմոստերը Ադրբեջանին ասել, իսկ այն գոյություն չունի, ոչ մի որոշում, ոչ մի հանդիպում, ոչ մի խոսակցություն դրա մասին չկա, պարզապես քարտեզի վրա հայտնվել է։ Դրա համար էլ, ինչպես ես անցյալում ասել եմ, միշտ էլ ասում եմ, ադրբեջանցիները մեկ առաջ քայլ առաջ եկան։ Ասենք, եթե հայերն ասում են անկլավները հայկական են, իրենք թող փաստաթուղթ ներկայացնեն, որ դա իրենցն է։ Բայց չէ, որ անկլավները Հայաստանի ներքին տարածքում են գտնվում։ Եթե դուք ուզում եք ասեք, որ դուք եթե ուզում եք ներկայացնեք դա որպես ձերը, դուք խնդրեմ փաստաթուղթ ներկայացնեք, որ ինչպես Հայաստանի ազգային ժողովը կամ իշխանությունը փոխանցել է ձեզ դրանք, երբ է փոխանցել, ինչպես է փոխանցել դրանք ձեզ, քանի որ չունեն դրանք։ Անկլավների հետ կապված ամեն դեպքում հիշատակում կար, ինչպես պետք է հասկանալ անկլավներին վերաբերող հատվածը։ Անկլավների հետ հիշատակումն էլ շատ, իմ կարծիքով շատ կիսկ բույս բան չի,
Արծվաշեն իրենք հայտարարեցինք, որ Արծվաշենը պահանջել ենք որպես անկլավ, քանի որ մենք գիտենք, որ մեր գերիշխանության ներքո է։ Այո, անկլավը գիտենք, Ադրբեջանն էլ գիտի, որ դա հայկական էքսկլավ է Ադրբեջանի տարածքում, այսինքն Ադրբեջանում դա անկլավ է կոչվում։ Բայց սա մենք պետք է սակարկելու միջոց գործածենք որպես, որովհետև Արծվաշենը մի խուլ անկյունում է ընկածվա Ադրբեջանի, որ ոչ մի կարևորություն չունի ռազմավարական տեսակետից։ Մինչդեռ ադրբեջանական անկլավներին, ինչպես տեսակ, մայրուղու վրա են նստած դրանք։ Կարևոր բան են կոնտրոլ անում։ Ինչպես կարելի է մեր մայրուղին, հատկապես օրինակ Տիգրանաշենի անկլավ եթե տրվի Ադրբեջանին, մեր ճանապարհը Երևանից դեպի Հայաստանի հարավ կկտրվի։ Կմնա մի փոքր նեղ գյուղական ճանապարհ, որով միայն մեզ մասնավոր ավտոներ կարող են անցնել։ Բեռնատարները, մեծ ավտոբուսները, չգիտեմ, այդ նավտատարմի ավտոները ոչ մեկը չեն կարող անցնել։ 3-4 մետրանոց ճանապարհ է գյուղական եւ անցնում է գյուղերի միջով։ Արարատի շրջանում, Վեդի շրջանում գյուղերի միջով է անցնում։ Դա հնարավոր չի օգտագործել։ Ուրեմն մեր ճանապարհը կկտրվի դեպի հարավ, Հայաստանի հարավային մաս։ Հիմա Տավուշին անդրադառնալով նորից, զրույցը հիմնականում գնում է նրան, թե դրանք հայկական, թե ադրբեջանական գյուղեր են, բայց այստեղ արդյոք դա է կարևոր, թե անվտանգության հարց, այսինքն մենք այստեղ հակադրում ենք լեգիտիմություն եւ անվտանգություն հասկացությունները, սրանցից որը պիտի առաջնային դիմահամարի։ Լեգիտիմությունը երկուսն էլ պետք է ունենանք, մեր լեգիտիմ տեսակետից են այդ 3 գյուղ, այդ 4 գյուղերը, մեկ արդեն ադրբեջանի տարածքում է դխերում լինի։ Դա Ադրբեջանի տարածքում է, մյուսը, որ բանի ներքևում է, այդի Խեյրմլին է ներողություն, Խեյրմլին է նաև Հաջի Գազելին։ Խեյրմլին նաև նա Ադրբեջանի տարածքում է, մյուսը հիմա էլ Ադրբեջանի տարածքում է, մյուսը եղել է, Խեյրմլին ժամանակին եղել Ադրբեջանի տարածքում, այսօր մենք ենք վերահսկում, նույնը եղել է ներքին ասկիպարան, Աշաղի ասկիպարա, մեր գերահսկողության տակ է մեծ մասը, մեկ մասը, ոչ թե ամբողջովին է։ Իսկ Բաղանիս այրումը ընդհանրապես ճանապարհը դրանց մեջտեղով էր անցնում եւ դատար գյուղեր են դրանց, ոչ մեկի մեջ ոչ մի մարդ չի բնակվում։ Իսկ ներքին ասկիպարան նույն քարտեզներից հանված է, նոր քարտեզները, եթե Google-ին նեկնային, որ բոլոր մարամուս գյուղերը կա, Խեյրումլին կա, չգիտեմ, բոլոր գյուղերը կան, մյուսը չկա, ներքին ասկիպարան գոյություն չունի, որտեղ ամենից դա տարկվել է։ Իսկ մյուս փոքր գյուղերը ադրբեջանական, ճիշտ է, իրենց տարածքում են, մենք կարող ենք վերադարձնել իրենց, բայց դա չի լծում մեր ապահովության խնդիրը, մեր ապահովությունը, մեր ճանապարհի ապահովությունը այն ժամանակ կլուծվի, երբ որ ճանապարհի շուրջ տարածքներ լինեն, որ զինվորական, զինվորը իրավունք չունի ոտք դնելու։ Հենց այդ կանաչը, որ մյուս քարտեզի վրա շուրջն էր, այդ կանաչը նրա մեծ մասն է կազմում։ Հիմա խոսվում էր այն մասին, որ պետք է զինվորականները հետ քաշվեն եւ այնտեղ պիտի կանգնեն սահմանապահները, բայց սահմանապահների դեպքում այդ անվտանգությունը հնարավոր է պահպանել։ Ոչ, նույնն է, ի՞նչ տարբերություն, զինվորականը զենքով է կանգնած ընդեղ իր բազմաթիվ զենքերով, բայց սահմանապահն է սահմանն է, պարոն Կասյա, սահմանը իմ սահմանն է, իրավունք չունես մտնես եւ վերջ։ Դրա տարբերակը պետք է կառուցվի, մարդիկ դեն ուզում են իմանալ։ Հետո այստեղ մենք մի նախադեպը բանը ասում են, պոտենցիալ խնդիր առաջանալու պոտենցիալ ունեցող հատվածները չեն սահմանազատվում, այսինքն ի՞նչ, ոչ ոք չի բացատրել, ես ոչ ոքից բացատրություն չեմ լսել, չեն սահմանազատվում, այսինքն ի՞նչ։ Այս երկու բաներն են, որ պետք է մեկը ստեղ պետք է լսի, մեկն էլ խորհրդային վավերացում։ Խորհրդային վավերացում, եթե նախապես Ադրբեջանի խորհրդարանը չվավերացրին, որ 1991-ի սահմանից հետո մեր գրաված տարածքները վերադարձնելու են Հայաստանին, ընդունում են, մենք որևէ քայլ չպիտի վերցնենք այս ուղղությամբ։ Հենց այստեղ էլ ավարտենք այսօրվա մեր զրույցը, շնորհակալություն պարոն Գալչյան, ես հիշեցնեմ իմ զրուցակիցը քարտեզագետ Ռուբեն Գալչյանն էր։